պայմաններ, ում վրա ըստ ամենայնի բոլորի վրա կա կոմպրոմատ։ Եւ այդ կոմպրոմատը ի գործի դնելով Նիկոլը ստիպում է այս մարդկանց կատարել տարբեր քայլեր։ Այս սա է հենց այն պատկերը, որով ղեկավարվում է Հայաստանի Հանրապետությունը։ Ես կասկած չունեմ, որ Նիկոլի պատգամավորների գերակշիռ մասի վրա կա նմանատիպ կոմպրոմատներ։ Ես կասկած չունեմ, որ կառավարության տարբեր ոլորտների ղեկավարների վրա կա նման կոմպրոմատներ։ Գաղտնիք չէ, որ մի քանի տարի առաջ գրվել էր, որ փոխվարչապետներից մեկը, Մհեր Գրիգորյանը, լուր էր տարածվել, որ գործից ազատման դիմում է գրել, բայց իրեն պարտադրել են, որ մնա աշխատանքի եւ դեմ են տվել իր դեմ հարուցված քրեական հետապնդման վերաբերյալ փաստաթղթեր, ինչի արդյունքում նա որոշ